Kyankairok kyankits heto borok hete kyankne mes het ov tavata na chi tesni khabarume kuire havet kuire inchpes luis unena yer lur chuni ov e luis khabar mitke pidi batsvi tesni apretsnokh luis Ով մարդ խնդրիր լուսոհորից, որ իր սիրով քեզ մոտենա, սուր տեղ դնի կույր աչքերիդ, խաբարն անցնի լույս ունենաս։ Հոգու կուրությունն է վտանգ, մեկ է ներսում անկարգություն, փոփոխության ձգտում չկա, գերություն է ու պարտություն։ Գոնե մի պահ թե լսելու ցանկությունը մեջ նարթնանա, գուցե լսի խոսքն Աստծո և ականջը լսելուն տա, որ փոփոխվի կարծիք նորի, միտքը բացվի ու արթնանա, խավարի չար կապանքներից ազատվի ու Աստծուն դառնա, ով մարդ բավ է խավար սնես, ու դու ամբերջ մեղքեր ծնես, չարի գործից դու ետ դարձի, Աստծո լույսը ներս թափանցի, լույսի մեջ կա ուրախություն, տեսողություն, հոգու հրճվանք, թոթափիր քեզ ապաշխարիր, խավարին տուր հար պարսավանք, ու դու կապրես շատ երջանիկ, կփարատվեն ցավերը քո, Աստծո լույսը քեզ կազատի, կապրես նրա լույսի ներքո, ամեն։